Հենց սկզբից Արնու իր հարված ասավ նպատակին. Երևում է արդեն, որ Արնոն աշխատելու է առաջին համարով. Ա մի քանի հարված ասավ Արնոյի նպատակին. Մրցակիցն էլ է հարվածներ նետում, բայց առայժմ դիպուկությունը այդքան էլ ճշգրիտ չէ. Արնոյի աջ հարված ասավ նպատակին. Շատ ակտիվ է սկսել հայ բռնցքամարտիկը, դիպուկ է. Տեսնում ենք, որ մրցակիցը փորձում է տարածության վրա իր բարձր հասակի աշխին օգտագործել իր երկար ձեռքերը եւ առավելություն ստանալ, բայց ապարդյուն է Արնոն բավականին լավ է կտրում հեռավորությունը, անցումով մոտենում է եւ հարված հասնում. Այստեղ նկատողություն ուզբեկ բռնցքամարտիկին. Եվս մեկ նկատողություն Մահմուդյանովին. Շատ լավ հարված էր, ձախ հարվածը ասավ նպատակին. Պետք է նույն կերպ շարունակել Արնո, փայլուն է սկսել Արնո Դարչինյանը. Այստեղ մրցակցի հարվածը ասավ նպատակին ուղիղ. Տեսնում ենք, որ Մահմուդյանովը փորձում է ուղիղ հարվածների հաշվին հեռավորության վրա պայլ Արնոյին, սակայն մեղմ ասած ոչ միշտ է նրա մոտ դա հաջողվում. Արնոն շատ լավ է կտրում հեռավորությունը եւ հարվածներ ասնում. Այստեղ տեսա կաչ հարվածը հասավ Արնոյի նպատակին. Բավականին դիպուկ է գործում Արնո Դարչինյանը. Ինչ ավարտվեց առաջին ռաունդը, տեսնենք ինչ գնահատական կտան մրցավարները. Չորս-մեկ հաշիվն են գրանցում մրցավարները. Բացառությամբ Ղրղստանը ներկայացնող մրցավարի մյուս չորս մրցավարները տեսել են առաջին ռաունդում հենց մեր բռնցքամարտիկի առավելությունը. Դա շատ լավ է իհարկե, պետք է զարգացնել այս հաջողությունը. Բավականին դիպուկ է գործում Արնո Դարչինյանը, իր գրողները շատ ճիշտ է կազմակերպում նպատակային եւ հաստում դրանք տրամաբանական ավարտի. Իհարկե ուզեք բռնցքամարտիկը շատ բավականին լուրջ մրցակից է. Իր հասակի հաշվին փորձում է հեռավորության վրա պայել, բայց դա չի հաջողվում նրա մոտ առաջի ռաունդի դրությամբ, ամենայն դեպս այդպես էր, եւ ես մեծ սպասում ունեմ Արնոյից, որ հենց այս ռաունդում էլ նա նույն կերպ կշարունակի. Round 2. Ուզբեկ բռնցքամարտիկը փորձում է կրկին նույն մարտավարությամբ ուղիղ հարվածների հաշվին հեռավորության վրա պայել, բայց Արնոն կարողանում է հերթական անգամ կտրել այդ հեռավորությունը եւ մոտենալով հարվածներ հասնել եւս մեկ ձախ հարված հասավ նպատակին։ Հուշկ ու ձախ հարված, տեսնում ենք Արնոն կողքից հարվածներով է սկսել երկրորդ ռաունդը եւ արդեն 2-3 այդպիսի կոնկրետ հարվածներ, որ կոնկրետ նպատակին են հասնում առանց ինչ-որ մի շեղման, այսինքն հարվածը իր ամբողջ ուժգնությամբ է հասնում նպատակին, Արնոյի հարվածները այդպիսին են եւ հասնում են նպատակին։ Այստեղ պետք է մեջ կաշխատեցնել, Արնո պետք չէ թողնել, որ մրցակիցը իր ուղիղ հարվածները օգտագործի։ Այստեղ ուզբեկ բռնցքամարտիկի հարվածը հասավ նպատակին։ Նկատողություն Մահմուդյանովին եւ շարունակվում է մենամարտը։ Ամեն կեր փորձում է խանգարել ուզբեկ բռնցքամարտիկը, նրան պետք չէ մերձամարտ, հասկանում է, որ ֆիզիկապես զիջում է Արնո Դարչինյանին։ Ոտքերի վրա անընդհատ պտտվում է, փորձում է խուսափել։ Արնոյի հարվածը նպատակին հասավ, բայց ճիշտ ժամանակին ուզբեկ բռնցքամարտիկը բախտի բերմամբ թեքվեց եւ փոքրինչ թույլ ստացվեց։
Բայց ոչինչ դա էլ եմ իավոր, եւս մեկ հարված եւ աչ հարված արդեն ամբողջ ուժգնությամբ հասավ նպատակին։ Դե ինչ ավարտվում է երկրորդ ռաունդը։ Հիշեցնեմ, որ առաջի ռաունդից հետո 4-1 հաշվով հաղթում էինք մենք, տեսնենք ինչ գնահատական են տվել երկրորդ ռաունդին մրցավարները։ Երեք երկու մեր բռնցքամարտիկի օգտին է այս ռաունդը։ Տարօրինակ մի հանգամանք արձանագրեմ Ղրղստանը ներկայացնող մրցավարը, որ առաջին ռաունդում միակն էր, որ ռաունդը տվել էր ուզբեկ բռնցքամարտիկին, երկրորդ ռաունդում տեսել է 18 առավելություն Օգուտ Մահմուդյանովի, այսինքն եթե մյուս մրցավարների մոտ Արնոն հաղթում է 3 մրցավարի մոտ 20-18 հաշվով, Ղրղզ մրցավարի մոտ Արնո պարտվում է 17-20 հաշվով, ինչը բավականին տարօրինակ է։ Շատ վիճելի առնվազն Ղրղզ մրցավարի այսպիսի որոշումը։ Բայց չնայած նրան Արնոն ունի արդեն շոշափելի առավելություն եւ պարզապես պետք է ավարտին հարցնել այս մենամարտը, շատ հարմարավետ առավելություն է։ Մրցակից արդեն պետք է ակտիվ գործողությունների գնա, ուրիշ ելք չի թողել նրան Արնո Դարչինյանը։ Արդեն փորձում է սադրել մրցակիցը, կռիվ է առաջարկում, փորձում է կորցրածը ետ վերել, բայց Արնո շատ հանգիստ է, ատեսակ աչարված ասավ նպատակին։ Պետք չէ մնալ այդտեղ Արնո, պետք է դուրս գալ անկյունից, դա քեզ պետք չէ, դու դեռ շատ կարևոր մենամարտ ունես եզրափակչում։ Սիրելի մարզասերներ, ասեմ ձեզ, որ հենց նոր հայտարարեցին, որ Արինգում արդեն պետք է իր մենամարտը սկսի Արեն Խառատյանը, 52 կիլոգրամ քաշային կարգում։ Նրա մենամարտին կարող եք հետևել Արինգում, իսկ մեր մոտ շարունակվում է Արնո Դարչինյանի մենամարտը ուզբեկ բռնցքամարտիկ Մահմուդյանովի դեմ։ Մրցակիցը փորձում է բեկել մարտի ընթացքը, բայց Արնոն նույնքերպ շարունակում է։ Այստեղ հարվածներ բաց թողեց Արնոն, բայց ձախ հարվածը հասավ Արնոյի արդեն նպատակին, պատասխանը կար, պետք չէ ոչ մի դրվագում զիջել, անգամ դրվակ պետք է չտալ ուզբեկ բռնցքամարտիկին, որպեսզի մրցավարների մոտ արդեն հարցեր չառաջանան, առավելությունը շատ մեծ է։ Այստեղ ոչինչ չկա, ուզբեկ բռնցքամարտիկը պարզապես սայթակեց եւ ավարտված է մենամարտը։ Վստահ եմ, որ Արնո Դարչինյանը հաղթել է այս մենամարտում եւ մենք ունենանք Հայաստանի երկրորդ ներկայացուցիչը արդեն եզրափակչում։ Առաջի ռաունդը Արնո Դարչինյանը հաղթեց 4-1 հաշվով, երկրորդը 3-2 եւ երրորդ ռաունդից առաջ արդեն մեծ առավելություն ուներ եւ պարզապես պետք էր պահել այդ առավելությունը։ Այժմ առանց մեկնաբանության եկեք վայելենք այն պահը, որ կբարձրացնեն մեր մարզիկի ձեռքը, կասկած չունեմ դրանում։ Ring B, ladies and gentlemen, the winner of this bout by split decision is the boxer from the red corner, Arno Darchinyan, Armenia. Arno Darchinyan-ը եզրափակում է, սիրելի մարզասերներ, երրորդ ռաունդը ըստ մրցավարների Arno զիջեց 2-3 հաշվով, բայց ընդհանուր մենամարտում հաղթում է 4-1 հաշվով։ Շնորհավորում եմ բոլորիս։